Кристаллайн, Амов Джур, Пат Маканах Пюриц. Наса сказбум, ми пучур тахурей, воротев, ирок, шат метер, санкуцу на воски на бачелу. Բայց դե սպորտ ամեն ինչ էլ կարա լինի, կարա այդտեղ էլ չգրավեի, ավելի տխուր կլիներ։ Այս դեպքում ես իմ արդյունքս ավելի բարելավեցի, բրոնզից դեպի Արցախ գնաց, ոնց որ ասում են, երևի բան Ամերիկայի օլիմպիական խաղերին արդեն ոսկի կնվաճեմ, ասու կամքով ամեն ինչ կանեմ, հնարավորությունները կային էլի ոսկի նվաճելու, բայց դե մի փուճուր չստացվեց։ Ինչը չբավականացրեց քեզ։ Այս պարագայում իմ կարծիքով իմ առաջի կամ երկրորդ ցատկի բարձրությունը, որովհետեւ Ֆիլիպինսի ցատկը 4-10-ականով ավելի բարձր է, քան իմը։ Ամենաշատ ինստրումը էդի։ Մի փուճուր էլ, օրինակ Ֆիլիպինսում երկրորդ ցատկը բարձր դրեցին, դա մենակ ես չեմ ասում ու մեր մարզիչները չեն ասում, բոլորն են ինձ ասում, բայց ավելի շատ պետքա ինձ թվում աշխատենք, որ մի փուճուր էլ բարձրացնեմ, ես էլ իմ վարժությունը, որ ինչքան էլ ուզենան մի փուճուր ցածր դնեն, չստացվի էլի։ Շատ չնչին էր դա։ Դե չնչին է, դուք տեսակ ընդել երրորդ տեղը, ոնց որ 16 սոտիով է ինձ երկրվել ու տենց իշնում է։ Շատ չնչին է, թե դատավորները ոնց կորոշեն, տենց էլ լինելու է։ Հենց տարբերությունը շատ մեծ չի լինի։ Այս անգամ ավելի ուժեղ էր ամեն ինչ, տենց ասեմ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, շատ ուրախ եմ ու պարտեմ, որ ես կարացա մեդալ նվաճեմ ու մեդալով վերադառնամ իմ հայրենիք։ Արտուր ջան, նկատելի էր արդյոք հայ երկրպագուների աջակցությունը։ Անպայման, որովհետև շատ մարդ կար, սպորտսմեններից էլ կային, իմ ախպերներն էլ էին ընդեղ եկել էին նայելու, Գերմանիայից հատուկ եկել էին, որ իմ մրցումները նայելու։ Ուրախալի է, որ դու տենում ես քո ախպերները, քո առազատները ընդեղ են լինում, դու էլ լավ։ Իսկ մարզական կարիերայում որն է լինելու հաջորդ ձեր քայլը։ Դե պարապելու եմ, չեմ կարող ասեմ, ես իմ մոտ մենակ ոսկի մեդալն է պակասում Գալաքսիայի մեջ, կաշխատեմ ամեն ինչ կանեմ, որ դա լրացնեմ, որ հանգիս հետո որ կարանանք թարգենք սպորտը։ Իմ երկրին չեմ կարա ոչ միքին առանձնացնեմ, որովհետև սաղս հայ ենք, ես իմ ընտանիքին էլ եմ շատ սիրում, հարազատներին, իմ բարեկամներին, ընկերներին, իմ երկրին եմ նվիրում։ Իսկ ինչ ես մաղթում մարզիչներին, ովքեր դեռ շարունակում են մարզել։ Մենակ հաղթանակ, մենք հետևում էինք, հիմա ամբիշամարտներ, ոնց հասկացանք, Արտուր Ալեքսանյանը երկուսին էլ կրեց, ես հրապակիչա դուս երրորդները, հա, ես հասկացա, որ մենակ մալխասնա ոնց որ երրորդ տեղի համար պայքարելու, չէ, հա, դե մենակ հաղթանակ, ինչքան շատ մենք մեդալ ունենանք, մեր պատիվը բարձր է լինելու, ուրախալի կլինի, ես սրտած մաղթում եմ իրենց հաջողությունը։ Արդյունակ ուտքան մեդալը ցույց տաս տեսակցիկները, հա, Ահա սիրուն, հա, օրինակ ես մի փուճուր մասը Էֆիլյան աշտարակի մասնիկա, հենց սիրուն դիզայնով մեդալ արած։ Հաջորդին ոսկին։